Էս ի՞նչ ես անում, էս ոչ մի բանի ծառի տակ տանձի լիմոնադ ես ցանում, որ էս ծառը դառնա տանձի։ Ոչ չէ, հա, հորքուրի տանձ։ Պրոստը խանութից հայկական տանձի լիմոնադ եմ առել, մի դատարկում եմ, որ մեջը կռանտի ջուր լցեմ, խմեմ։ Բա խի միանգամից ջուր չես առել, որ։ Որովհետև լիտր ու կես ջուրը խանութում արժի 250 դրամ, իսկ հայկական տանձի լիմոնադը լիտր ու կես արժի 170 դրամ։ Ասենց էժան է նստում վրես, էլ։ Այսինքն ի՞նչ է ստացվում, դրա մեջ ջուր էլ չկա, մենակ պեսոկ ա, գույն ու գազ։ Էդ ա ստացվում էլ։ Վայ, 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 էսի ստամոքսի համար էլ օգտակար կլինի, հա։ Լավ, ես գնացի վռազեմ։ Հա, վռազ ասեցիր, հիշեցի, Սիլվա Անդրանիկովնա քեզ ա ման գալիս, վռազ։ Իսկ ինչ էր ասում Ժորաձա, կարող ա փողերի հետ կապված ինչ-որ թեմա էր բարձրացնում։ Ա ջան, փողերի հետ կապված կյանքում էս դպրոցում ոչ մի բան չի բարձրանում, մենակ իջնում ա։ Լավ, դե կասես Թովմասյանը դասի էր, չէր կարա գար։ Ընկեր Թովմասյան, ձեզ շտապ իր մոտ է կանչում ընկեր Կարախանյանը։ Օպ, չեմ կարա գամ, որովհետև ինձ ավելի շտապ ու ավելի շուտ կանչել է Սիլվա Անդրանիկովնան։ Բարի, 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 եթե լինի ընկեր Կարախանյանը շատ չի ջղայանա։ Բան չասինք, всё-таки գործող իշխանությունը մնում ա գործող իշխանություն։ Սիլվա ջան, բարև ձեզ, Անդրանիկովնա։ Այդ 6000 դոլարը իհարկե իմ մոտ ա, ես էսկի դրան չեմ է կպե։ Նենց որ էս խոսակցությունը հերիք ա, արդեն թարգենք, վերջ, վերջ։ Ես ձեզ դրա համար չեմ կանչել։ Ես ձեզ ավելի կարևոր վապրոսի համար եմ կանչել։ Իսկ այդ 6000 դոլարին ամեն դեպքում սկսեք կպնել։ Ինչպես ասում են, время это воски։ Ճիշտ չեմ։ Ես ինչ իմանամ, ինչ ենք մենք հասկանում տես ոսկիներից։ Ուրեմն տակ, ես ձեզ ասել եմ, որ պետք է երեխաների համար ներկայացում անեմ։ Բայց այնպես է ստացվել, որ գցել եմ ухայից ետևը։ И причиной этому стало этот предвыборный թոհուբոհ։ Ընդամենը 2 ամիս մտածելու ժամանակ եմ ունեցել ու որոշել եմ միայն անունը։ Красная գլխարկ։ Հիշում եք, ձեզ էլ ասել եմ, որ զբաղվեք այդ ներկայացումով, բայց մի բանում եմ սխալվել։ Ինձ թվում էր, որ հաջորդ ամսվա 29-ին է, բայց պարզվում է, որ այս ամսվա 29-ին է։